ամեն ինչ ասելու, միջայտ ինչ նմանվում հրապարակվել այդքան։ Իսկ իր առողջության վատթարացում ինչ որ բանով պայմանավորում եք, այսինքն քրեական վիկտիմ։ Մենք հենց նոր դատական նիստերի դարուճում իմացանք դրա մասին, դեր տեղյակ չենք ինչ առողջական խնդիրը։ Մինչ այդ ինքը առողջական խնդիրներ չի ունեցել։ Առողջական խնդիրներ ինքը ընդհանրապես ունի, բայց այս պահի որ դատական նիստի ներկայանալու առնանություններ մենք դրա մասին չգիտենք։ Ամենաթերևս պաշտպանական կհետաքրքրվենք։ Պարոն Թումանյան, դուք պնդում եք ձեր բողոքը այն մասով, որ ինքը մեղավոր չի։ Մենք ինչ դատարանով բողոքը գրել ենք, ամբողջությամբ ինչ որ հրապարակվել է խախտումների մասին, նույնությամբ պնդում ենք։ Խախտումների մասին։ Խախտումները մի երկուս հիմնականը որտեղ է արձանագրվել։ Դատական եւ դատավարական։